Բելլա Հայրապետյան, Հայաստանի ֆիզիկական թերապիայի մերսման ֆեդերացիայի անդամ, World Message Federation-ի անդամ, բուժական թերապիայի եւ սպորտային մերսման Հայաստանի կրկնակի չեմպիոն, թերապևտ մերսող, լիմֆոդրենաժ մերսում, շիացու վերականգնողական կետային մերսման մասնագետ, վերապատրաստվել է Էստոնիայում, Հունաստանում, Սալոնիկե քաղաքում որպես թերապևտ, սպորտային մերսման մասնագետ, Մոսկվայում դեմքի մերսում, Արարատյան մերսում, Իտալիայում թերապևտ դեմքի մերսում, աշխատել է Ավանգարդ բժշկական կենտրոնում եւ Չարենցի էսթետիկական կլինիկայում։ Վերջերս վերադարձել է Ֆրանսիայից, որտեղ մասնակցել է Լոմի մերսմանը եւ արժանացել լավագույն պատվոգրի։ Բելլա Հայրապետյանը մերսման ոլորտում ներդրած ավանդի եւ պրոֆեսիոնալիզմի, տրված մարդասիրական օգնության եւ անձնային բարձր հատկանիշներ դրսեւորելու համար պարգեւատրվում է Unique Award հատուկ մրցանակով։